Սննդամ թերքի անվտանգության պետական ծառայությունը կասեցրել է Բրազիլիայից 50 տոննա հավի կրծքամսի ներկրումը։ Բեռը համարվել է բարձր ռիսկային, հենց այդ պատճառով ծառայությունը վերցրել է նմուշներ եւ ուղարկել լաբորատոր փորձակնության։ Պարզվել է, կրծքամիսը մանրեաբանական սալմոնելա ցուցանիշով չի համապատասխանում սահմանված պահանջներին։ Կասեցվել է նշված խմբականակի ներմուծումը Հայաստանի Հանրապետության տարածք, այն ենթակա է վերարտահանման կամ ոչնչացման։ Կասեցվել է նաև Միացյալ Նահանգներից ներկրվող 12 կիլոգրամ Big Red մաստակների ներկրումը ժամկետ անցնելու պատճառով։ Ռուսական 23 տոննա սոյան Հայաստան չի մտել, որովհետև տնտեսվարողը հարկայինում գրանցված չի եղել։ Փաստաթղթերի անհամապատասխանության պատճառով կանխվել է նաև Քացախաթթվի հրուշակեղենի եւ արևածաղկի ձեթի վաճառքը։ Զորափարոյան, ժամը լրատվական։